Փակմետրիո Փրկիչ Հիսուս Քրիստոսին իր բոլոր ողորմությունների համար։ Մեծ ուրախություն ա մեր սրտերին իրոք այս օրերը, որ մեր հայրենիքի համար յուրահատուկ օրեր են։ Ես ինքս, երբ որ նոր էի դարձի եկել, ամենամեծ ցավը սրտիս մինչև այսօր այդ նույն ցավն ա մնացել, չի փոխվել։ Այս եկեղեցիների բաժանվածությունները, իրար անպատվելը, դարերի ընթացքում իրար անիծելը, նզովելը, այս բանն ա եղել։ Եվ Հռոմի Պապի այցը մեր վեհապար հայրապետի վերաբերմունքը, որ խնդրեց աղոթքանի մեր ազգի համար, մեր ժողովրդի համար, ինքն էլ խնդրեց, որ վեհապարը իրան օրհնի, և մեր լրատվամիջոցները շատ են շեշտադրում են ցեղասպանության այդ գենոցիդ բառի վրա, բայց Հռոմի Պապը ավելի այսպեսի կարևոր բաներ ասեց, որ մենք պետք է ձգտենք լիակատար միասնության, միության, մեկ բաժակի, մեկ հաղորդության, որը եկեղեցու սիրտն ա, Հիսուսը այդտեղ հայտնվում ա այդ բաժակի մեջ, մեկ պետք ա լինի իրոք, մենք պետք ա մեկ լինենք, և Պողոսը, Պետրոսը, որոնք զոհվել են Հռոմում, Թադեոսը, Բարթոլոմեոսը, ասում ա հիմա, որոնք այստեղ են զոհվել և այստեղ են լույսը տարածել, հիմա տեսնում են և հարավորում են Աստծուն և ուրախանում են, որ մենք այս ուղին ենք բռնել, և նաև շատ խոսում էին խաղաղության մասին, բոլորը, թե աղոթքների մեջ, թե պատգամների մեջ, նույնիսկ նախագահը խոսած խաղաղության մասին, մենք տեսնում ենք, որ իրոք մենք փոքրիկ մարդիկ ենք, բայց մեր աղոթքները տեղ են հասնում, Տեր Աստվածը լսում ա, չգիտես ինչի ա լսում, բայց լսում ա, երևի շատ մեծ ողորմություն ունի մեր հանդեպ, և ներգործում ա, թե պետական այլերի, թե հոգևոր առաջնորդների, մենք հավատում ենք, որ այս տարածաշրջանի վրա էլ կներգործի, և եթե մենք հավատարիմ մնանք, հաստատ մնանք մեր աղոթքների մեջ, Աստված իզորույ է ամեն բան կատարելու։ Ես ամեն դեպքում հավատում եմ այս բանին, և հավատում եմ աղոթում, և հարավորում եմ Սուրբ Երրորդությանը ամեն։ Երեք մեր քրոջ հետ զրուցում էինք սրբության մասին, և ինքը ասեց, որ Վարդան եղբայր սրբության մասին ու չէինք խոսում, Աստծո պատվիրանները կատարելու մասին էինք խոսում, որտեղ 10 պատվիրաններից էինք զրուցում, ասեց Վարդան եղբայր, քո ասածով մենք պետք է սուրբ լինենք, որովհետև չի ստացվի, դժվար է, ասենք հա, բայց ինչի՞ վախեցնում քեզ սուրբ լինելը, ասում ա չի լինի, Աստծո պատվիրանները դժվար ա կատարել։ Առաջին դեպքը չէր, որ լսում էի այս բանը, մենք ճամբարներում ենք լսել, երիտասարդների հետ, երբ որ աշխատում ենք, երբ լսել ենք, գիտեք, ինձ քրիստոնյա երիտասարդներին, չգիտեմ ինչի քրիստոնյաների մեջ սենց բան ա դրված, որ Աստծո պատվիրանները անհնար ա կատարել, միգուցե սխալ կարուզներ ենք լսել կամ երգեր ենք կարդացել կամ ինչ-որ մեր կյանքի փորձը դա ա ցույց տալիս, չգիտեմ, մեզ թվում ա, թե Աստծո պատվիրանները ծանր բաներ են, բայց եթե մենք ուշադիր հիշենք ավետարանը և կարդանք ավետարանը, տեսնենք այդտեղ ընդհակառակը գրած ա, որ իմ բեռը թեթև ա, իմ լուծը քաղցր, ասում ա Հիսուս Քրիստոսը, Հիսուս Քրիստոսի սիրելի առաքյալը Հովհաննեսը ասում ա, Աստծո պատվիրանները ծանր բան չեն, եթե չեք կարդացել, գնացեք կարդացեք, ծանր բան չեն, գիտեք ինչի ծանր չեն, որովհետև երբ որ Աստված ստեղծեց մարդուն, իրան նմանությամբ և իրան պատկերով ստեղծեց, և Աստծու օրենքը մարդու սրտի մեջ էր, հայրերից մեկը մի այսպեսի հետաքրքիր բանը ասում, գաղափարը ասում, ասում ա, կարծես մարդու հոգին, կարծես չէ, ասում ցանկացած մարդ ողջունվում ա, իր հոգին քրիստոնյա է, այսինքն Աստծո նմանությունը և պատկերը ունի, և դժվար չի, մեզ ավելի դժվար ա Աստծո օրենքը խախտել, բայց քանի որ Ադամը մեղք գործեց և մեղքը մտավ մեր էության մեջ, մենք հակված ենք մեղք գործելու, բայց սա մեր ազատ կամքի խնդիրն ա, եթե մենք ուզենանք մեղք չգործենք, մեղք չենք գործի, եթե չուզենանք Աստծո պատվիրանը պահել, չենք պահի, սա մեր զուտ մեր ցանկության հարցն ա, մեր ընտրության հարցն ա, ինչն ենք մենք արժևորում, ինչն ենք մենք ավելի առավել համարում, ինչը ոչ, ես ես ինչ-որ ասում եմ, ասում եմ, որ Աստծի ավետարանից և ասում եմ Սուրբ Հայրերից, շատ հեշտ ա Աստծո պատվիրանները պահելը, որտև Աստված մեր սրտի մեջ արդեն իր օրենքը դրած ա,
այսօր առավել եւս հեշտացել է, որտեղ Տեր Աստվածը ինքը մեզ օգնականա եւ սատարականն է, որպեսզի մենք իր պատվիրանները պահենք։ Եթե անհնար լիներ, եթե Աստծո պատվիրանները դժվար լիներ, եթե մենք չկարողանայինք պահել, Աստծո դիտատի մեզ։ Օրինակ ես կկանգնեի, Աստծուն կասեի՝ դու անարդար ես, անենց օրենքներ ես տվել, որ ես չկարողանամ պահել։ Ինչ ես ինձ դատում։ Միթե Աստված անարդար է։ Միթե Աստված հատուկ ինձ դժվար բեռներ ա դրել մեր վրա, որ չկարողանանք տանենք, ինքն էլ ուրախանա մեզ դատի, մեզ դժոխ ուղարկի։ Աստծուն մեզ բայց պետք չի ուզենակ ուղարկի մեզ չի Աստծո։ Աստված ինչ որ տվել ա, ինչ բան ասել ա, մեր օգուտի համար ասել, մեր դրական առաջնորդության համար ասել, եւ ամեն բան մենք կարող ենք պահել, եթե ուրեմն լսենք Աստծո ձայնը եւ խոնարհեսնենք մեր սրտերը։ Ցավները, որ մենք չենք խոնարհվում, մենք հպարտ ենք, մենք ուզում ենք մեր ասածը լինի։ Ինչպես քահանաներից մեկը կատակ էր արել, մեկ մարդ, որ խոստովանել էր եւ խոսել էին, ասել էր դու այլ մեր ասելուց ասա թող իմ կամքը լինի, այդ որ ասում թող քո կամքը լինի, ասա դու դրա փոխարեն ասա թող իմ կամքը լինի։ Ասել ոնց էս բան ասեմ, ասել դե հիմա դու դա դա ես ինձ պատմում, որ դու ուզում ես փոզածը լինի, ոչ թե Աստծո ուզածը լինի, ասել եթե այլ մերը որ աղոթես, ասա թող իմ կամքը լինի, ոչ թե քո կամքը, ասել չէ էս բան ես չեմ կար, ասել ուրեմն գնա, ուրեմն Աստծո կամքը կատարի։ Մենք հպարտ մարդիկ ենք, մենք ուզում ենք մեր կամքը լինի, այն մարդուկից բռնացած տան մեջ, ընտանիքի մեջ, եղբոր քրոջ հարաբերությունների մեջ, մենք ուզում ենք մեր կամքը լինի, մեր խոսքը անցնի անպայման։ Եվ այս սովորությունը, այս խասիաթը մենք նաև տեղափոխում ենք մեր եւ Աստծո միջև հարաբերությունների։ Մենք ուզում ենք մեր կամքը լինի, ոչ թե Աստծո կամքը։ Այդպես աղոթում ենք Աստված ջան, թող քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես էլ երկրի վրա, բայց իրականության մեջ, մեր սրտի մեջ մենք աղոթում ենք, ասում ենք ես ուզում եմ իմ կամքը լինի, եւ երբ որ իմ կամքը չի լինում, Աստծո կամքն է լինում, ես նեղանում եմ Աստծուց, վիրավորում եմ Աստծուց, մնաց եմ գալիս շատ հաճախ Աստծո վրա, որտեղ իր կամքը եղա ոչ թե ես։ Սա ուրեմն հասկանալի եւ պարզ է, ճիշտ ժամանակ առ ժամանակ մենք պետք է մեզ բանի մասին մտածենք։ Երբ որ Տեր Աստված Ադամին ստեղծեց, անթափ մենք խոսալուց հիշում ենք Ադամին, որտեղ կարծես մեր դարձավի արմատը այդ տեղից է սկսվում։ Երբ որ Տեր Աստված ստեղծեց Ադամին եւ այն այդ ամբողջ տեզերք, ամբողջ այդ ամեն ինչը տվեց, նաեւ Եդեմի դրախտը տվեց, որ վայելեն, Ադամը սա պետքա որպես նվեր ընդուներ Աստծուն նվեր եւ որպես նվեր շնորհակալ լիներ, այսպես պաշտեր Աստծուն էս ազատության մեջ, խաղաղության մեջ, ամբողջ կենթանական աշխարհը հնազանդվում էր նրա, բայց այստեղ մի փորձություն կա, որ Աստված ուզում էր փորձել Ադամի հավատը, Ադամի հնազանդությունը, Ադամի խոնարհությունը, այս էլ ծառն էր, տարքերն էր, եւ տեսնում ենք, որ Ադամը այս փորձությանը չդիմացավ, չհավատաց Աստծո խոսքին, նախ Ադամի հավատը փորձության ենթարկվեց, իր ճշնամու խոսքին հավատաց, որ Աստված նենգաբար չի ուզում Ադամը Աստված դառնա, չի ուզում Ադամը Աստծո նման լինի, դրա համար այն արգելել էր, հավատաց ճշնամու խոսքին եւ չկարողացավ խոնարհությամբ վայելել Աստծո նվերները, այլ ուզեցավ, ոնց ասեմ, որպես ավար, ասենց հապշտակի էլի, այդ շուտ մի բան կար, չէ, ուզեցավ տիրանա դրա, հա, ռուսերեն ասում են դաբիչա, չգիտեմ հայերեն, երևի այդ ավար բառը։ Եվ մենք էլ շատ հաճախ գիտեք, Աստծո խոստումները, Աստծո տված բաները, ոչ թե մենք շնորհակալության սրտով, ուրախությամբ վերցնենք, ուզում ենք տիրանալ, ուզում ենք շահագործենք մեր համար, մեր անձի համար, մեր նպատակների համար, եւ այդ նպատակները ոչ միշտ են բարի, ոչ միշտ են դրական։ Դրանից սկսվել էս ամեն, ուրեմն հարստահարությունները, ամեն չարիքները եւ այլն։ Միջարյուն 3 հրոմի պապը խոսում էր նաեւ կառուցիայի մասին, չգիտեմ լսեցիք թե չի, ասես կառուցիան վերածրեք ամոթը։ Երանի թե լսելու լինի այդ մարդու ձայնը մեզ համար։ Բայց կառուցիան մենակ իշխանական օղակներում չի, մեր մեջ չկա։ Մենք ենք ուզում ինչ-որ ձևերով շրջանցել օրենքը եւ որպեսզի մեզ լավ լինի։ Ուրեմն սա հստակ է։ Հիշեք ընդրությունները, այլ ուրիշ ապացույց պետք չի։ Լավ, այս նախաբանից հետո կարդանք մի քանի հատված ավետարանից, որովհետև մենք շարունակում ենք դեռ մեր աղոթքները, եւ շատ կարեւոր է, որպեսզի մենք ճիշտ դիրքով աղոթենք Աստծո համար, Աստծուն աղոթենք, երբ որ մենք աղոթում ենք։ Մի քանի հատված կկարդանք, առաջի հատվածը Ակորինթացիներին 6
19-ից 20 Փառքորը Որդու Սուրբ Հոգուն ամեն։ Ինչ դուք չգիտեք, որ ձեր մարմինները տաճար են Սուրբ Հոգու, որ ձեր մեջ է, որն Աստծուն ունեք ձեր մեջ, և դուք ձեր տերը չեք, որովհետև մեծ գնով գնվեցիք, հետևաբար հառավորեցեք Աստծուն ձեր մարմնի և ձեր հոգու մեջ, որոնք Աստծուն ունեն։ Երկրորդ հատվածը, որ կուզենայի կարդալ, սա Եբրայացիների ուղված թուղթն է, 3-րդ գլխի 5-15-ը, և իրապես Մովսեսը հավատարիմ էր նրա ամբողջ տան մեջ, իբրև ծառա, վկայելու համար այն ամենը, ինչ հետո պիտի ասվեին, իսկ Քրիստոսը որպես որդի իր տան վրա, որի տունը մենք ենք, եթե մինչև վերջ հաստատում պահենք հույսի վստահությունն ու ուրախությունը։ Ուստի ինչպես Սուրբ Հոգին է ասում, այսօր, եթե նրա ձայնը լսեք, մի կարծրացրեք ձեր սրտերը, ինչպես ըմբոստացման մեջ փորձության օրը անապատում, երբ ձեր հայրերը փորձեցին ինձ և քննեցին ինձ, թեև 40 տարի տեսան իմ գործերը, դրա համար բարկացայց սերնդի վրա և ասացի, սրտով միշտ մոլորված են և չճանաչեցին իմ ճանապարհները, այնպես որ երդվեցի իմ բարկության մեջ, թե իմ հանգիստը չպիտի մտնեն։ Զգուշ եղեք, եղբայրներ, չլինի, թե ձեզանից որևէ մեկի մեջ անհավատության չար սիրտ լինի կենդանի Աստծուց հեռանալով, այլ ամեն օր հորդորեցեք միմյանց, քանի որ այսօր է կոչվում, որ չլինի, թե ձեզանից որևէ մեկը կարծրանա մեղքի խաբերության հետևանքով, քանզի Քրիստոսին հաղորդակից կլինենք, եթե սկզբում ունեցած մեր վստահությունը մինչև վերջ հաստատ պահենք, մինչ ասվում է, այսօր եթե նրա ձայնը լսեք, մի կարծրացրեք ձեր սրտերը, ինչպես ըմբոստության ժամանակ։ Տեսեք, երկու հատված կարդացինք, և նորից կարդամ է երկու կարևոր բանը, նյութը, որ ուզում ես օգուսանք, ինչ դուք չգիտեք, որ ձեր մարմինները տաճար են Սուրբ Հոգու, և երկրորդ հատվածը, Քրիստոսը իր որդի է իր տան վրա, որի տունը մենք ենք, երկու, այսպես բանը ասում, Պողոս Առաքյալը Կորինթացիներին ուղված թղթում նկարագրում է մեզ որպես Աստծո տաճար, որպես Սուրբ Հոգու տաճար, և երկրորդ անգամ նկարագրում է որպես տուն, Քրիստոսի տունը։ Ինչ տարբերություն տաճարի և տան միջև, տաճարը տեսեք, որովհետև մեծ գնվով գնեցիք, հետևաբար փառավորեք Աստծուն ձեր մարմնի և հոգու մեջ, որոնք Աստծուն են։ Տաճարը մի վայր էր, շատ կարևոր է մենք հասկանանք այդ մարդիկ, որ կարդում էին այս նամակները, ինչ էին պատկերացնում, տաճարը մի վայր էր, որտեղ Աստծուն էին պաշտում, և իրանք ուզում լսում էին, որ տաճարը, հասկանում էին, որ մենք պետք է Աստծուն պաշտենք մեր մարմինների, մեր հոգիների մեջ, Աստծուն պիտի պաշտենք, Աստծուն պիտի փառավորենք։ Երկրորդ հատվածը, որ ասում է դուք տուն եք, ինչ էր տունը, տունը դա մի վայր էր, հիմա մի քիչ փոխվել է, բայց այն ժամանակ տունը մի վայր էր, որտեղ մարդիկ պահում էին իրանց հարստությունները, իրանց ամենամեծ հարստությունը պահում էին իրանց տները, շատ մեծ հարստները մեծ տներ ունեին, հատուկ էսպես պատվալներ ունեին, հիմա բանկեր բան են սարքեն, բայց այն ժամանակ բանկ բան չկար, մարդիկ իրանց հարստությունները պահում էին իրանց տներում, թագավորները իրանց պալատներում, գանձատներում և այլն, հասարակ մարդիկ էլ իրանց տներում, այսինքն մենք պետք է թույլ տանք, որ Սուրբ Հոգին, երբ որ գալիս է մեր մեջ, իր տունը պատրաստում է մեր մեջ, մենք պետք է տեսնենք ինչ հարստությունները, ինքը ինչ նվերներ է բերում ես, Սուրբ Հոգու նվերները, որպեսզի մենք կարողանանք այս հարստությունները պահենք մեր մեջ։ Շատ կարևոր է, որպեսզի մենք հասկանանք մեր կոչումը, մեր պաշտոնը, որպես Աստծո տուն, պահելով Աստծո տուն, որտեղ մարդը մեծերից մեկ ասում, մարդը երջանիկա, երբ որ երջանիկա իրա տան մեջ, կարծեմ Լև Տոլստոյն ասում, մարդը երջանիկա, իրական երջանիկա, այսինքն երջանիկա իրա տան մեջ, եթե մարդը այս աշխարհի հողից փախ, ուզում է փախնի, գնա իրա տուն հանգստանա, այսինքն այդ տունը այդ վայրն է, որտեղ ինքը իրան հանգիստ է զգում, շատ հաճախ ես լսել եմ, որ մարդիկ գալիս են այստեղ իրանց հանգիստ են զգում, այստեղ երջանիկ են զգում, լավ, սա ուրեմն փաստորեն այն վայրն է, որտեղ մենք հանգստանում ենք
Նույնիսկ մեր տաներում մեզի հանգիստ չեն կզգում, բայց գալիս ենք այստեղ հանգստանում ենք։ Աստված ուզում է մեր սրտի մեջ հանգիստ առնի, Աստված ուզում է հանգչի մեր սրտերի մեջ, իր ատունը դարձնի։ Այն Աստվածը, որ տիեզերքները, երկինքները, երկինները չեն կարող իրան պարունակեն, ուզում է մեր տան մեջ բնակվի, մեր սրտի մեջ բնակվի։ Եվ Աստված այս բանը ասում է, նայեք հայտնության գրքի մեջ ինչ է ասում։ Հայտնության գրքում 3-րդ գլխի 20-րդ տան մեջ ասում է, Հիսուսը ասում է, «Այ ես կանգնելեմ դռան մոտ ու թակում եմ, եթե մեկը իմ ձայնը լսի եւ բացի դուռը, կմտնեմ նրա մոտ եւ կընթրեմ նրա հետ, նայել ինձ հետ»։ Դուռը նաեւ այն վայրն է, որտեղ մարդիկ երեկոյան ընտանիքով հավաքվում են, ընթրում են, հա, որովհետեւ միշտ այսպես է եղել, ցերեկվա առավոտյա գործերը մարդիկ գնում են գործի, գալիս են տուն եւ այլն, երեկոյան են պահնա, որ ամբողջ ընտանիքը հավաքվում է։ Հիսուս ուզում է մեր ընտանիքի մի մասը կազմի, ասում է, ես կանգնել եմ դրան ու, և էսի ասում էր եկեղեցուն, ասում էր եկեղեցու անդամներին, քրիստոնյաներին, անհավատներին չի ասում Հիսուսը։ Մենք շատ հաճախ նաև լսել ենք, ես ինքս եմ լսել, սրանք ես դեմ չեմ այսպեսի խարոզներին, շատ ճիշտ է, որ Հիսուսը ցանկացած անհավատի սիրտ հակում է, իհարկե, որ բացի մենք ինքներս բացել ենք մեր սիրտը Հիսուսին ընդունել ենք, բայց այստեղ գրած է եկեղեցու անդամներին, հավատացյալներին է գրած։ Ասում այս դրսում եմ կանգնած, ինչ վատ է, չէ, Հիսուս ուզում է մեր տան, մեր ընտանիքի անդամը լինի, մեր սրտի մեջ տեղ գրավի, ինքը ուզում է իմ մարմինը իր ատունը լինի, իմ հոգին իր ատունը լինի, բայց ինքը դրսում կանգնած դուրս ծեծում է։ Եվ ինչ ասում, ասում է, ով որ բացի, ով որ իմ ձայնը լսի և բացի դուրը, կմտնեմ նրա մոտ և կընթրեմ նրա հետ, նայել ինձ հետ։ Մեր Տեր Աստվածը, մեր Տեր Հիսուս Քրիստոսը շատ այսպես նրբանակատ մեկ նաև երբեք չի ստիպում, ինքը ուզում է, որ մենք մեր հոժար կամքով մեր տունը տրամադրենք, թույլ տանք, որպեսզի այն ուրիշ բանի, ուրիշ պատկերի մեջ, թույլ տանք, որպեսզի Սուրբ Հոգին գա, մեր Սուրբ Հոգու տաճար դարձնի, որպեսզի մեր սրտից, մեր ներսից Աստծո փառաբանություն գա։ Ոչ միայն Սուրբ Հոգին, ոչ միայն Տեր Հիսուս Քրիստոսը, այլև նույնիսկ Սուրբ Երրորդությունը ամբողջությամբ, չնայած բաժանելը մենք չենք կարող բաժանել, երբ որ ասում ենք Տեր Հիսուս Քրիստոս, ասում ենք Սուրբ Հոգի, ասում ենք Հայր Աստված, բոլորը միասին են Սուրբ Երրորդությունը անբաժանելի է, բայց մեզ համար, մարդկանց համար Տեր Աստվածը մի քանի տեղ էս բաները շեշտում է, որպեսզի մենք շատ ավելի այսպես ուշադիր լինենք ինչ ասում։ Հովհաննեսի ավետարանի 14-րդ գլխի 23-րդ տան մեջ նույն բանը ասում է Հիսուսը, մի քիչ ուրիշ ձևով։ Հիսուսը, նայեք, 14-23 Հովհաննեսի ավետարանի, Հիսուսը պատասխանեց և ասաց նրան. «Եթե մեկը ինձ սիրի, իմ խոսքերը պիտի պահի, և իմ Հայրը պիտի սիրի նրան, և մենք պիտի գանք և պիտի բնակվենք նրա հետ»։ Այսինքն ես և Հայրը, Հիսուսը և Հայրը։ Տեսնում ենք, Սուրբ Հոգին պատրաստ է գա մեզ որպես տաճար օգտագործի, որտեղից պետք է բխի Աստծո փառաբանությունը, մենք պետք է տաճարի մեջ նաև զոհեր են եղել, մենք պետք է զոհենք շատ բաներ Աստծո համար, հա, մեր կյանքից, մեր ներքին էությունը պետք է փոխենք։ Նաև Հիսուսը կանգնած դրան առջև թակում է և ասում է, ես կգամ նրա հետ ընթրիք կանեմ, ձեր ընտանիքի, ձեր տան մեկ մասը կլինեմ։ Հիսուսը ասում է, Հայրս իմ հետ է գալու, եթե դուք իմ պատվիրանները պահեք, ինքը կսիրի ձեզ, կգա ձեր հետ կբնակվի։ Ինչ խոստումներ, ինչ մեծ խոստումներ, մենք էլ ասում ենք, դժվար է Աստծո պատվիրանը կատարել։ Ոնց է դժվար, մնում է մեր սիրտը բացենք, Հիսուսը գա և ապրի մեր մեջ, և Հիսուսը աշխարհում միակն էր, որ Աստծո ամբողջ օրենքը կատարեց, չէ՞, մեր մեջ որ ապրի, մենք էլ ամբողջ օրենքը կկատարենք։ Քանի որ ժամանակը վերջանում է, 5 րոպե է մնում, մեկ կամ երկու բաներ կպատմեմ, և կտեսնենք, թե ինչ կարա լինի մեզ հետ, եթե մենք ուրեմն դարձի գանք, թե գուզ դարձի ենք եկել, նորից դարձի գանք, փոխենք մեր ընթացքը, որ մեր անունը քրիստոնյա, բայց մենք հեթանոսի նման ենք ապրում, փոխենք և իրոք քրիստոնեապես ապրենք, մեր աղոթքների մեջ սուրբ սիրտ, սուրբ ձեռքեր բարձրացնենք Տեր Աստծո։ Մի անգամ ուխտավորներ գնում են Եգիպտոսի անապատ, որպեսզի այսպես հանդիպեն են Տերի հայտնի հայրերին, և ճանապարհին մոլորվում են, և անապատի մեջ մեկին են տեսնում, որը քայլում է, և իշխան անասուն բանը, գազը անսողում, դեռ չէ էլի անապատի մեջ ինչ ապրում, իշխան այդպիսի կենդանիներ են լինում, գալիս են, ես մարդու ծեր մարդ է լինում, այդպես տարիքով, առաջացած տարիքով,
Կարիս են ես մարդու ձերքերն են լզում, ոտքերն են, ոնց որ համբուր են, էլի ես մարդու տենց, բոլորը, բոլոր այդ կենթանական աշխարհը անապատի, սրանք ես բան տեսնում, գալիս են ես Եգիպտոսի ես Սուրբ Հայրենին պատմում են, ասում են ես ոնց է այսպես լինում, ասում է իր վրայից գալիս է Ադամի հոտը, երբ որ Աստված Ադամին ստեղծեց, նենց հոտ էր դրա իր մեջ, որ կենթանիները գալիս էին համբուրում էին, Ադամին սիրում էին, ահա ասում այդ մարդը այնքան աստրված էր, որ իր վրայից գալիս է Ադամի հոտը. Երբ որ ես բանը կարդացի, հիշեցի Պողոս Առաքյալի խոսքը, որ ասա մենք Քրիստոսի անուշոտն ենք։ Մենք Քրիստոսի անուշոտն ենք եւ աշխարհը պետք է ճանաչի, նույնիսկ իր այդ կենթանական այդ անգիտակից մակարդակով կճանաչի մեզ, եթե մենք փոխենք մեր սիրտը։ Մեկ պատմություն էլ պատմեմ եւ ավարտենք։ Միամիտ սիրտ եւ սուրբ, ուրեմն կյանք ապրող մեկ քահանայի մասին, որը Հորդանանում է ապրել։ Եվ այնպեսի սուրբ կյանք ապրեն, որ բոլոր մարդիկ Հորդանանի շրջապատի եկել են իր մոտ, մեկ աղոթքով բժշկվել են եւ բոլոր կենդանիները եկել են եւ բժշկվել են այդ մարդու մոտ։ Այս մարդն էլ այնպես պարզ մարդ ա եղել, չի պատկերացրել, որ ինքը ինչ-որ հատուկ, յուրահատուկ մի բան անում, մտածել է, թե քան է, օծված է, պարզ չի, թե ինչ է, թե աղոթի, որ ինքը չի անում ես ինքը։ Բայց ճշմարտության ծշնամիները, Քրիստոսի ծշնամիները, որոնք Սատանայի ծառաներն են, բայց այսպես շատ հաճախ հոգևոր պաշտոններ են զբաղեցնում, գնում են Պատրիարքին Անտիոքի, այդ Հորդանանի այդ ռեկավարին Պատրիարքին բարեն անում, բողոքում են, ասում են այս մարդը աղորդությունից առաջ հաց ա ուտում, վերջ ման են գալի ինչ կերպ բռնեն, ոնց որ Դանիելի վրա իշներ չէ, ման են գալի չեն կարողանում, վերջը գթան, որ աղոթում ա ուրիշ աստծու, սրավրայել գնում են, ասում են աղորդությունից առաջ հաց ա ուտում, ուստ Պատրիարքը ասում ա կանչեք, հենամ հետով ա, կանչում են, Պատրիարքը խիստ որոշում ա կասնում իր աստրտի մեջ, որ ես մարդում պատժի, քանի որ եկեղեցական օրենքով սա արգելված էր, գալիս են այդ կեսօր ա լինում, երբ որ ես մարդը իր այդ եկեղեցուց գալիս ա, միջով հասնում ա Պատրիարքին քննարանը, կեսօր ա լինում, եւ այնտեղ էլ Հորդանանում գիտեք շատ շոգ ա, եւ լուսամուտների վրա, պատուանների վրա այսպես թղթեր են լինում, որ փակում են փայտից, որ արևի լույսը չընկնի եւ մարդիկ խեղտամաղ չլինեն, եւ այդ պատուանից ինչ որ մի տեղ անցք ա լինում, այս անցքից այսպես բանը որ գնում, այսպես շոգ ա լինում, տեսնում եք, չէ՞, այսպես շոգ ա լինում արևի, այս մարդը գալիս ա միամիտ սպորտենում այս շոգը, մտածում ա պարան ա, ինքնա շոգած ա լինում, այդ իր այդ թիկնոցը անում է պարանի վրա, կախում ա, այս մնում ա դրա վրա, այս մարդիկ, որոնք տեսնում են սրան, գնում են Պատրիարքին, ասում են այն մարդուն, որ կանչել էին, այսպես ասած, կները կարտակության համար նալերը քաշելու, իր բանը շողքի վրա, իր բան թիկնոցն ա կախել, Պատրիարքը ասում է շուտ կանչի, կանչում ա, ո՞նց ես, ի՞նչ ես, եւ այլն, այսպես բաներից հետո, սովորական ողջույններից բաներից հետո, ասում ա պատմի քո կյանքը, օրինակ Կիրակի ի՞նչ ես անում, ասում ա սրբազան Կիրակի արթնանում եմ, լվացում եմ, աղոթք եմ անում, բան հետո մի լավ հաց եմ ուտում, գնում եմ Պատարագի, ասում ա Պատարագի մածուս, ի՞նչ ես հաց ուտում Պատարագից առաջ, ասում ա բա սրբազան, ասում ա բա Հիսուսին ուտեմ, ասում ա հետո հացը գա նստի Հիսուսի վրա, սկզբից հաց ուտեմ, որ Հիսուսը գա նստի հացի վրա, վերջը իր պատկերացումը բացատրում ա էլի, այո, ասում ա թող հաց ուտի, որ Հիսուսը վերևից նստի, Պատրիարքը ասում ա չէ, այսպես ընդունված չի եկեղեցում, պետք ա սոված լինես, բան սրա իմաստը սա է, որ մենք ամբողջ, ոնց որ ամբողջ սրտով սոված ենք գնում, ուզում ենք գնանք մի բան ուտենք, բան չէ, կարծես ես քաղցը սրտի քաղցը Հիսուսին էլի, հաղորդության քաղց պետք ազգանք, այսպես ֆիզիկական քաղցի նման դրանից առավել պետք է, վերջը բացատրում ա, ասում ա լավ, որ տենց ա տես կանամ, ընդիր չկա, ասում ա շապատներով ծոմ են բանում, ավար խնդիր չի, ես չգիտեի ուղակի, վերջը սրան օրտում ա, բան անում, ճամփում ա, այսինքն տեսնում ենք, որ ինչ եմ ես, ինչ ես երկրորդ դեպքն էլ պատմեցի, մենք կարանք ոնց որ ավելի եղբայրն ասես, տարբեր գաղափարներ ունենանք, այսպես սխալ կամ ճիշտ գաղափարն ու սա էական չի, Աստված միշտ մեր սրտին ա նայում, եւ մեր սրտին նայելով ինքը մեր գաղափարներն էլ կուղի, մեր կյանքերն էլ կուղի, կարևորը իրոք մեր սրտի դիրքն ա, կարևորը մեր ձգտում ա սրբության, մեր ձգտումն ա դեպի սրբություն, մեր ձգտումն ա, որպեսզի մենք ուզենանք սիրենք Աստծուն եւ իր պատվիրանները, բայց մնացած բաները Տեր Աստվածը իրականացնի։ Ես հավատում եմ մեր աղոթքերի զորությանը, հավատում եմ ձեր աղոթքերի զորությանը, հավատում եմ, որ այս բանը Աստծուց է եւ Աստված մինչեւ վերջ պիտի հասցնի։ Եկեք մաքրենք մեր սրտերը, մաքրենք մեր միտքը, նորինենք Աստծուն, մեր եսը, մեր էգոիզմը մի կողմ թողենք եւ
այսպես պարզ սրտով, մաքուր հավատով, բարի խշմտանքով Աստծուն աղոթենք, տեսեք Աստված ինչ հրաշներ պիտի կատարի, մենք էլ բոլորս պիտի փառավորենք իր Սուրբ անունը, ամեն։ Ամեն։